բարի կամներ ենք եղել եւ շատ կապեր ունենք այդ ազգերի հետ եւ դրանց հետ էլ մենք պետք է խաղաղ ապրենք կասեի որ ավելի շատ արձագանք է գտել Ռուսաստանի դաշնությունում ապրող լեզգիների մոտ թալիշների թաթերի քրդերի եւ այլ ազգային փոխարամասնությունների ներկայացուցիչների մոտ իսկ Ադրբեջանում արդեն ակտիվանում է դուք տեղյակ եք որ լեզգինները իրենց բողոքի ձայնին բարձրացրել եւ ասել որ իրենց երեխաներին տանում ենք առաջնագից եւ բազմաթիվ զոհեր ունեն վերջերս նմանատիպ հայտարարությամբ նաեւ թալիշները թալիշ ակտիվիստները հանդես եկան այս անգամ Արդեն դուք գիտեք, որ Ադրբեջանում Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարությունն ու կասենք թե ադրբեջանցիները ատելություն են սերմանում թալիշների հանդեպ։ Բայց թալիշները ասում են, մենք դարեր շարունակ ապրել ենք կողք կողքի բոլոր ազգերի հետ, թալիշները թալիշ ակտիվիստները հայտարարել են, որ մենք ընդհանրապես ոչ մի տարածաշրջանում, այլ ընդհանրապես ոչ մի թշնամիջ ունենք եւ մենք ուզում ենք հենց այդ ճանապարհով էլ առաջ գնալ։ Ամեն ինչ հուսադրող է սիրելի հայրենակիցներ, պատերազմը ունի իր գրված, չգրված օրենքները, բայց հիմա ես որպես, ասենք, մտավորական գիտնական եմ ասում ձեզ, եթե պատերազմ թույլ կողմն է խփում մայրաքաղաքին, թույլ կողմն է խփում քաղաքներին, որտեղ ապրում են խաղաղ բնակիչներ եւ զոհվում են խաղաղ բնակիչներ եւ մենք ոչ թե ստիպված, այլ անպայման տալիս ենք այդ համաչափ հարվածները ադրբեջանի քաղաքներին, բայց մենք ստիպված ենք դա տալիս։ Այսինքն, որպես մտավորական, անթույլատրելի է ռմբակոծել իմ կարծիքով խաղաղ բանակավայրերը, երկու կողմերն էլ ունեն արդեն եւ մենք եւ ադրբեջանցիները հայտարարում են խաղաղ բանակիչների զոհվելի մասով, եթե տղամարդ են, թողան ճակատ-ճակատի կռվեն առաջնագծում։ Ամեն ինչ լավ է, ամեն ինչ վերահսկվում է եւ ես միանգամայն համոզված եմ նաեւ քաղաքական կայունությունով, որը դրում է եւ Արցախի Հանրապետությունում եւ Հայաստանի Հանրապետությունում։ Սա շատ ուրախացնող փաստ է, որովհետեւ այս ճակատում այս պատերազմը հաղթելու, որը մենք անպայման հաղթելու ենք, միայն միասնական Արցախ Հայաստան սփյուռք։ Այսօր Հայաստան աշխարհում կա մեկ կուսակցություն, որը ունի 10 միլիոն բնակչություն։ Դա Հայաստանի ժողովրդի կուսակցությունն է։ Քաղաքական խաղերը դրված է մի կողմ, բոլոր առաջնորդները պետք է կաղնեն տարբեր կուսակցությունների, պետք է հայտարարություններ անեն, սրանք շատ կարևոր է, եւ ասեն, որ իրենք պաշտպանում են Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության իշխանություններին եւ կանգնեն իշխանությունների կողքը։ Եվ ես համոզված եմ, այդպես էլ կա, այդպես էլ կլինի, որովհետեւ ցանկացած պատերազմի, սա ոչ միայն Արցախի նորույա պատմությամբ մեջ եմ դիտարկում, այլ ընդհանրապես հայերը, երբ որ պատերազմը սկսվել, երբ որ կռվի մեջ էին, ավելի շուտ են այդ միասնականությունը դրսևորվում մեր ժողովրդի մեջ։ Պինդ եղեք, սիրելի հայրենակիցներ, մենք չենք աղերսելու, չենք խնդրելու հրադադար։ Պատերազմը սկսել են Ադրբեջանի սկզբից, Ադրբեջանի ռազմաքաղաքական իշխանությունները, պատերազմը բարում են արդեն Թուրքիայի ռազմաքաղաքական իշխանությունները, կարծում եմ, մեր հարևան երկրությունները, մեր բարեկամ երկրությունները արդեն գիտակցում են, որ սա Արցախի հիմնախնդրի հարց չէ։ Անդրուկովկասը քիթը ուզում գողի Էրդողանը,
Թուրքիայի նախագահ Էրդողանը եւ կարծում եմ մեր հարևան գերդերությունը, մեր բարեկամ գերդերությունները, անունները չեմ տալիս, հստակ գծված է։ Սա Ադրբեջանի ժողովրդի եւ Արցախի ժողովրդի պատերազմը չէ։ Պատերազմը արդեն դուրս է գալիս այլ հարթություն եւ կարծում եմ գերդերությունները արդեն մտահոգված են նաեւ իրենց շահերով, որովհետեւ կորցնելով, ասենք, այս տարածաշրջանում հայկական աշխարհը, ես այդպես եմ բնութագրում, հայկական այս աշխարհը իրենք ընդհանրապես կորցնելով են իրենց ազդեցությունը անդրգոգասում։ Եվ մեզ Թուրանի ծրագիրն է դրված Թուրքիայի կողմին։ Եվ միանգամայն համոզված եմ, որ այնպիսի ճնշումներ են լինելու մոտակա օրերին Էրդողանի վրա, եւ արդեն պիտի սկսեին նրանք պատժամիջոցների Թուրքիայի հանդեպ ամենահեշտ ձևը դա է, եթե մարդ չի ցանկանում գնա հեռախոսով ասում է, ես պետք է ռազմական պատերազմի միջոցով լուծեմ Արցախի հիմնախնդիրը, երբ որ նա իր մեջ ուժ է ճարում եւ ԵԱԿ-ը, Մինսկի խմբի նախագահներին հայտարարում, որ դուք նախագահող երկրներին հայտարարում, որ դուք անգործության էիք մատնվել այս 30 տարիներին, եւ երբ որ նա հայտարարում է, որ այս պատերազմը սկսել են հայերը, սա ցինիկ, հոգեկան հիվանդ մարդու նախագահի հայտարարություններ են։ Ամեն ինչ պետք է արվի պատերազմի օրենքներին համապատասխան, դուք գիտեք, որ այդպես չէ, որտեղ պատերազմն էլ ունի գենիների մասով, դիակների մասով, այսօր անհնար է դիակների փոխանակում կազմակերպել երկու կողմերի, որովհետև եթե Ադրբեջանի Հանրապետություն իշխանությունները այն դիակները, որոնք գտնվում են մեր տարածքում, ասենք, կամ Չեզոք տարածքում, որովհետև կտեսնեն, որ ավելի շատ զոհվածներ կան ազգային փոխհարամասնությունից, Սիրիայի վարձկաններից, նրանք կտեսնեն։ Կարծում եմ, որ արդեն ամեն ինչ արվելու է, եւ մոտակա օրերին դուք տեղյակ կլինեք, պատերազմը շարունակվում է, պատերազմի լեզվով եք ուզում մեզ հետ խոսել, զենքի լեզվով եք ուզում խոսել, հրանոթի լեզվով եք ուզում խոսել, իգնատիրներով, այս սույերով ես ուզում խոսել, դրա համարժեք լեզվով էլ մենք իրենց հետ կխոսենք։ Բացելի հայնակիցներ, եթե ցանկություն լինի, ասենք, վերադառնանք խաղաղ բանակցային գործընթացին, գտնում եմ, պետք է վերակազմված լինի Բուդապեշտյան սամիտից հետո, դուք բոլորը գիտեք, որ բանակցություններին նաև որպես հակամարտող կողմ մասնակցում էին Արցախի իշխանությունները։ Միայն մենք իրավունք ունենք որոշելու մեր ճակատագիրը։ Միայն արցախցիները, իհարկե իր թուկունքում ունենալով Հայաստանի Հանրապետություն սփյուռք, մենք իրավունք ունենք որոշելու մեր ճակատագիրը։ Շնորհակալություն։ Եթե հարցեր կան, ընտրեմ։ Ես մեկ հարց ունեմ, ուշադրությունն արել եմ ռուսանկերություն, այն հայտարարում եմ, որ այս գիշեր եւ այսօր առավոտ են հարաբերական անդով, եթե հիմնականում առաջնագծում թե նաեւ Մարիախաղ Ստեփանակերտում, կողմ ենթադրել, որ այն կոչերը, որ թե մեր կողմից, թե միջազգային հանրության եւ կառույցների կողմից արվում էին, ականջալու են եղել Ադրբեջանում, եւ ես հարաբերական անդորն է ստեղծվել, թե սա ինչ վտանգ ունի այս լռությունը եւ ինչ-որ բան է նախատեսվում։ Չեմ ուզում ասել, եղանակն էլ այստեղ իրեն եղանակն էլ բարենպաստ չի ռազմական գործողություններ կամ հեռահարհարվածներ հասցնելու առումով, բայց նաև տեղակայեք, որ Ռուսաստանի Դաշնությունում արդեն չէ, փորձում են սեղանի շուրջ նստեցնել Հայաստանի Հանրապետությանը, արտգործնախարարին, Ադրբեջանի Հանրապետությանը,
արդգոս նախարարին, նաև հնարավոր է, որ շատ արագ նաև պաշտպանության նախարարները սեղանի շուրջ նստեն, գուցե նաև տայը, բայց միշտ էլ փոթորկից առաջ հանգիստ է լինում, սա մենք սրանով չպիտի բանանենք այսօր հանգիստ է բան, չէ, մենք պիտի աչալուրջ լինենք, մենք պատերազմի մեջ ենք և մենք պատերազմի բոլոր գրված չգրված օրենքներով առաջնորդվելու ենք։ Շնորհակալություն։ Հիշեցնեմ, մամուլի կենտրոնում հյուրընկալել ենք Արցախի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Արթուր Թոմասյանին, օրվա ընթացքում կլինեն նոր հյուրեր և նոր ճեպազրույցներ։ Անասարքով գնա։